Մամանեցյան, ինչպես եղավ, որ ձեր եւ Միքայել Մինասյանի ցանկությունները համընկան վարչապետի փոփոխության նոր կառավարություն ունենալու հարցը։ Վարչապետի հրաժարականի մասին, եթե ուշադիր հետևել եք իմ հարցազրույցներին, առաջինը խոսել եմ ես դեռևս հունվար ամսին։ Եվ հիմա, երբ որ արդեն բոլորն են խոսում դրա մասին, կարող են զուգահեռներ անցկացնել, իսկ վարչապետին փոխելու մասին եւ նոր վարչապետ ընտրելու մասին առաջինը խոսել եմ ես։ Շնորհակալություն։ Thank you.